Հարևցեզ, Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Փետրվարի 1-ին տեղի ունենա Արեմդյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի գլխավորած համաժողովը ֆրանսերեն լեզվով։ Արցախի մեջ կվերակառուցվի և կհիմնանորոգվի շուրջ 50 կիլոմետր ճանապարհ։ Վանի մեջ իրարանցքի շուրջ պտտվող գլոր անբզար մածուցած է բոլորին։ 30 տարի առաջ հունվարի 26-ին ճախճախվեց թշնամի ընդրազորը։ Ոչ մեկ բան բադահական չէ, Հակոբ Հակոբյան։ Բուլղարիայի Բուրգաս քաղաքին մեջ բացված է Արեմդյան Հայաստանի խոհանոցը ներկայացնող ճաշարան։ Այսօր տեղի ունենա մարդու իրավունքներու և խոսքի ազատություն հրանտին խորաքիրով արցանց միջոցառում։ Ռոման Մուշեղյանի «Կարունա» ֆիլմը կներկայացվի Քարնան առաջին օրը։ Փետրվարի 1-ին Ֆրանսիայի ժամանակով ժամը 7-ին տեղի ունենա Հայկական լեգիոնի գազմավորման 100-երորդ տարեթարցը խորաքիրով արցանց համաժողով ֆրանսերեն լեզվով։ Համաժողովի հիմնական նույթն է Գիլիկիայի ազատագրվել է 1919 թվականի փետրվարի 1-ին Արևելյան լեգիոնի ձևավորած Հայկական լեգիոնը։ Կքննարկվի նաև հետևյալ հարցերը. Ինչպիսի արդյունք կամ հետևանքներ ունեցավ Արեմդյան Հայաստանի մեջ Հայկական Պետականության ճանաչումը, որոնք են ներկայիս Հայաստանի Հանրապետության քաղաքականության հետևանքները, համաժողովի փանախոսն է Արեմդյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը, մասնակցելու համար կարող եք գրանցվել հետևյալ հղումով։ Արցախի մեջ իրականացվող բնակարանաշինության, ճրամատակարարման և ենթակառուցվածքներ վերականգնելու ծրագիրներուն զուգահեռ կընթանան նաև միջհամայնքային նշանակության ճանապարհներ վերակառուցվելու և հիմնանորոգվելու աշխատանքներ։ Այս մասին հայտնած են Հայաստան համահայկական հիմնադրամը։ Այդ կերպ Արցախի մեջ կվերակառուցվի և կհիմնանորոգվի շուրջ 50 կիլոմետր ճանապարհ։ Ըստ անվտանգության և տնտեսական առաջնահերթություններուն, Արցախի մեջ բնակավայրերը մայրուղիներուն գաբող այս ճանապարհներու կառուցումը արցախցիներուն կդանի նոր ու շոշափելի հնարավորություններու ուղիով։ Վանի մեջ բնությունը հետաքրքիր տեսարան ներկայացուցած է։ Վանի երկինքը հայտնված կլոր անբժամերով բդդված է իր արանցքի շուրջ և ապշեցուցած բոլորին։ 1992 թվականի հունվարի 26-ին Արցախի Հանրապետության Շուշիի շրջանի Քարինդակի հերոսական պաշտպանության շնորհիվ թշնամի ընդրազորը ճախճախվեցավ։ Բազմականակ թշնամի դեմ գենացմահու մարդը ընդունած Քարինդակը դարձավ Հայաստանի ռազմական պատմության նորագույն շրջանի մարդական փառքի գյուղերեն մեկը։ Բնակավայրի հերոսական պաշտպանությունը առ այսօր կհարուցի ռազմարվեստի, դեսապաններու և դաշտային հրամանատարներու կամ արհեստավարժ զինվորական մասնակիցներու զարմանքը։ 1992 թվականի հունվարի 26-ը Պեգումնային եղավ Ադրբեջան-Արցախյան պատերազմի ընթացքին Քարինդակի հերոսամարտը վճրեց պայքարի ելքը, հող նախապատրաստելով առաջին հերթին Շուշին ազատագրելու, Արցախի Հանրապետության պաշտպանության փանակ կազմավորելու և անոր հետաքահաղթական առաջխաղացման համար։ Դժբախտաբար 2020 թվականի նոյեմբերի սկիզբները Քարինդակն անցավ ոսոխի տիրապետության տակ։ Արցախի արդարություն գուսակցության համանախակահ Հակոբ Հակոբյանը թիմադեդրի իրեջին գրած է, այնինչ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց 2021 թվականի վերջ վերահաստատեց 3 երեկոյան։ Այս ամենը մեկ անգամ ևս կհաստատե, որ անորոշացի մեջ ոչ մեկ խոսք բադահական չէ։ Ան գիրականացն է նախատեսված ծրագիր, որ մեկ կայլ աչք կամ ցախ նույնիսկ ինքը չի կարող կատարել, քանի որ ան ոչ թե որոշող է, այլ կատարող։ Հատկանշական է, որ այն հայտարարեց, թե այն ինչ կսվի, նույնը կսվի բանակցություններու ժամանակ ցույց տալով, որ իր և Ալիևի վերաբերմունքը հակամարտության նկատմամբ համահունչ են։ Նախ կհայտարարե, որ բանակցություններուն ինքը Արցախի հարցով կմասնակցի ստիպված, ուրախ կլար, որ չփանակցեր։ Հետևյալ հղումով հասանելի Արեմդյան Հայաստանի Պետության կողմէ ընդունված Արցախի ինքնավարությունը ճանաչելու մասին օրենքը, ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքին։ Բուլղարիայի Բուրգաս քաղաքին մեջ Արեմդյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Սահակ Մութաֆյանի նախաձեռնությամբ բացված է Արեմդյան Հայաստանի հարուստ խոհանոցը ներկայացնող Ֆենիքս ճաշարանը։ Սահակ Մութաֆյանը արմատներով Արեմդյան Հայաստանի վանեն է, բաբերը մազաբուրց բրգված են ցեղասպանութենեն։ Մութաֆյանը ճաշարանի նպատակը կփացադրե. «Այս գաղափարը եկավ Բուրգասի շրջանին մեր մշակույթը կենդանի պահելու և միասին հավաքվելու, հաղորդակցվելու համար»։ Շրջանին մեջ խիտ փրագեցված հայկական համայնքի արգայությունը վաղուց կսկացվի։ Մեկ մասնալ, չնայած անոր, որ հայերեն չեն խոսիր, միևնույնն է, իրենց հայ կսկան։ Մեր նպատակը որակյալ ծառայություն մատուցելն է մեր բոլոր հայ հայրենագիցներուն և ընկերներուն, որի համար մենք շատ ուրախ ենք։
Կոստանդ Բորիսի Բոհասի Չամասարանի քաղաքագիտության և միջազգային հարաբերություններու, սոցիոլոգիայի և պատմության ֆակուլտետներու կողմէ կազմակերպված մարդու իրավունքներու և խոսքի ազատություն Հրանտինք Խորաքիրոյ միջոցառում տեղի կունենա հունվարի 27-ին թուրքերեն լեզվով։ Հրանտինք իսպանութենեն ետ կազմակերպված ամենամյա համաժողովը վերջին երկու տարիներուն կանցկացվի առցանց։ Համաժողովը կգրե ակադեմիական ազատություն և քաղաքական ազատություն, ժողովրդավարության և ակադեմիական ինքնավարության արդացոլումը խորաքիրը։ Համաժողովը, որը տեղի կունենա այսօր ժամը 4-ին, կարող եք դիտել Zoom-ի և YouTube-ի միջոցով։ Պատերազմի, սիրո, մեր օրերու նվիրյալներու, միասնության, պետական մտածողության գերդման ու հայրենասիրության մասին երեք սերունդներու աչքով պատմող Կարուննա կինոնկարը, որու ռեժիսորը Ռոման Մուշեղյանն է, մեծ էկրաններ կբարձրանա մարտի 1-ին։ Անսպասելի պատերազմը Հայաստանի մեջ ալեգոծեց երեք սերունդներու հոգիները։ Ֆիլմի ընթացքին մենք հագանադես եղանք ամբողջ ազգիմը ողբերգության, մեկ ընտանիքի պատմության միջոցով։ Ֆիլմը Արատա Production-ի, Vision Studio-ի, Phoenix Art Foundation-ի համատեղ արդատությունն է։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գյումրիի հարսանեկան երի-երի գդակային բարերքը։Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։